Եթե ինձ պես սիրում եք հետևել ձեր առողջությանը և ձեռք բերել որակյալ ապրանքատեսականիներ, ապա այսօր կպատմեմ այս Aloe Balance-ի մասին։ Ինչ է սա, մի փոքր պատմեմ, հա։ Ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, ըմպելի ուրեմն գել, ազնվամորու հյութով Aloe Balance 15,964 արտիկուլով։ Ըմպելի այս գելը հիանալի բնական միջոց է, որը ունի մի շարք օգտակար հատկություններ աղեստամոքսային տրակտի առողջության աջակցման, միկրոֆլորայի վերականգնման և իմունիտետի ամրապնդման համար։ Աջակցում է բնական մարսողության գործընթացին, նպաստում է աղեստամոքսային տրակտի բորբոքման նվազեցմանը և աղիների շարժունակության բարելավմանը, վերականգնում է օրգանիզմի պատնեշ, ուրեմն պաշտպանիչ ուժերը և ապահովում գերազանց ինքնազգացողություն, օգնում է օրգանիզմին ազատվել թունանյութերից, դրանով իսկ ապահովելով երիտասարդություն և գեղեցկություն։ Ազնվամորու հաճելի համ ունի։ Aloe vera-ի մզվածքը ունի հակաբորբոքային և վերականգնող ազդեցություն։ Նայեք, այսպիսին է, ինչի շնորհիվ արդյունավետորեն վերականգնում է ուրեմն ստամոքսի և աղիների ֆունկցիոնալ վիճակը իր հարուստ կազմի շնորհիվ, որը ուրեմն ներառում է վիտամիններ, հանքանյութեր, ամինաթթուներ և ֆերմենտներ, բարելավում է մարսողությունը, աջակցում է միկրոֆլորային, ինչպես նաև ունի իմունամոդուլացնող ազդեցություն։ Քլորոֆիլը նույնպես իր մեջ է պարունակվում, ունի բազմաթիվ օգտակար հատկություններ աղեստամոքսային տրակտի համար, մասնակցում է օրգանիզմի թունանյութերի չեզոքացման և վերացման գործընթացին, ունի հզոր հակաօքսիդիչ, ուրեմն ակտիվություն։ Տեսնում եք, ինչ հետաքրքիր տարբերակներ է Faberlic ֆիրման արտադրում, շատերը տեղեկացված չեն այս մասին։ Բնականաբար իր կազմի մեջ կա aloe vera-ի գել, մաքրված ջուր, aloe vera-ի մզվածք, ուրեմն մալտոդեքստրոզ, կրիչ, քսանթայի խեժ, կայունացուցիչ, կարբոքսիմեթիլին ցելյուլոզ, կայունացուցիչ, ուրեմն խտացված ազնվամորու հյութ, քսիլոտ քաղցրացուցիչ, ուրեմն սպանախի փոշի, քլորոֆիլ, կալցիումի ասկորբատ, հակաօքսիդիչ, կալիումի սորբատ, կոնսերվանտ։ Ահա, իսկ կիրառման եղանակը շատ հետաքրքիր և պարզ է։ Մեկ թեյ գդալը նոսրացրեք 100 մլ ջրի մեջ, ընդունեք օրական 1-ից 2 անգամ, մեկ թեյ գդալ, այսինքն սա մոտավորապես մենք 20 անգամ կարող ենք օգտագործել, հա, 20։ Ահա, օգտագործելուց առաջ թափահարեք հնարավոր է նստվածքի ձևավորում։ Ինձ մոտ չկա այսպիսի խնդիր։ Ինչևիցե, սա էլ այս հետաքրքիր Aloe Balance-ի մասին։ Լինքը, ինչպես միշտ, գտնելու եք նկարագրության բաժնում։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար շատ հետաքրքիր վիդեոներ գտնեք և հավանեք։ Ահա, արտիկուլը նշեմ 15,964։ Ահա, այսքան էլ այս հրաշքի մասին ես կօգտագործեմ, մտածելով առողջության մասին, իսկ եթե դու էլ կցանկանաս, լինքով մուտք գործիր և ինքդ էլ կարող ես ձեռք բերել։ Առայժմ։